Pan Andreasyan, բարևձեզ, շնորհակալություն, որ չմերժեցիք մեր հրավերը. Արցախը մեկ ամիսը շրջափակման մեջ է, Նիկոլ Փաշինյանն ասում է, Հայաստանը իր անվտանգության երաշխավոր անգամ չի կարողանում լինել, դրա համար Ռուսաստանն է մեր անվտանգության երաշխավորը, այնպես որ մենք Արցախի հետ ինչ Արցախի համար ինչ կարող ենք անել. Խնդրեմ, կառավարությունը ոչինչ չունի անելու Արցախի կարգավիճակի հետ կապված։ Ըստ այն ընթացքում կարտասելով հետևել եք հենց այս պահի հնչող հայտարարություններին։ Գամ վերջից, որ գալով ձեզ մոտ, պաստոր հնարավորություն չեմ ունեցել հետևել կամ լսել Փաշինյանի ասուլիսը, այդ ասուլիսի ընթացքում նրա խոսքը կամ նրա, չգիտեմ, ինչ մեկնաբանությունները, ոչ էլ հարցերն եմ հասցրել լսել լրատվամիջոցների, այդ իմաստով որևէ բան ասել չեմ կարող։ Ինչ վերաբերում է Արցախի վիճակին, ապա պետք է այս հարցի բացատրությունը գտնենք մեկ այլ հարցի ուրեմն պատասխանը տալուց հետո, թե ինչ եղավ, որ բանը հասավ Արցախի շրջապակում։ Բնականաբար Լաչինի Միջանցք կոչվածը որպես միջանցք սկսեց ավելի այսպես կարևորվել այն բանից հետո, երբ Հայաստանը Ադրբեջանին զիջեց Հայաստանի և Արցախի միջև եղած ևս երկու շրջանները, դրանից հետո արդեն ավելի ակտուալ դարձավ Լաչինի միջանցքի հարցը, այլապես մենք ճանապարհներ ունեինք, Արցախը երբեք կանգնած չէր շրջապակման վտանգի առաջ։ Փաստորեն իրավիճակը հասցնելով այսօրվան, մեր իշխանությունները, մասնավորապես այդ իշխանության գլխին կանգնած Նիկոլ Փաշինյանը, այսօր մեղադրում է Ադրբեջանին Լաչինի միջանցքով երթևեկությունը փակելու գործում և հայտարարում, որ Հայաստանը ոչինչ չի կարող անել։ Հայաստանը ոչինչ այո չի կարող անել այս պահին, այն իմաստով գոնե, որ որևէ ազդեցություն չունի տարածաշրջանային որևէ խնդրի վրա։ Հայաստանը դադարել է լինել տարածաշրջանային սուբյեկտ։ Հայաստանը դադարել է լինել տարածաշրջանային որևէ պրոցեսի մեջ, որ այսպես ասեմ, ֆակտոր հանդիսանա։ Հայաստանը առհասարակ գոյություն չունի աշխարհաքաղաքական քարտեզի այս հատվածում որպես օբյեկտ, որպես սուբյեկտ և որպես որևէ բան ձեռնարկելու ընդունակ միավոր։ Ինչ վերաբերում է, թե ինչ կարող էր անել Հայաստանն այնուամենայնիվ այս իրավիճակում Արցախի համար, փորձեր անշուշտ եղել են միջազգային ասպարեզում հարցեր բարձրացնել, որոշ երկրներից գործել հայտարարություններ ընդդեմ Ադրբեջանի, բայց դա, ինչպես տեսնում ենք, բավարար չեղավ Լաչինի միջանցքը ուրեմն բացելու համար։ Դրանք հայտարարություններ են հայտարարությունների համար, դրանք հայտարարություններ են տվյալ երկրի կողմից իրի միջը միջազգային ասպարեզում որոշակի ձևով փրկելու համար, բայց ոչ երբեք Լաչինի միջանցքը բացելու կամ Արցախի հայ բնակչությանն օգնելու։ Այս պահին ռուսական կոնտինգենտն է կանգնած միջանցքում և այն, որ ադրբեջանցիները թեկուզ բնապահպանների ուրեմն տեսքով կարողանում են այն աշխարհ միջամտել, որ միջանցքը փակվի, այնուամենայնիվ Ադրբեջանը չի կարողանում առաջարկել դեպի Արցախի բուն տարածքը կամ 44-օրյա պատերազմից հետո մնացած տարածքը, ինչը միանշանակ պետք է ընդունել, որ ռուս խաղապահների շնորհիվ է, որ տեղի է ունենում։ Չլինեին ռուս խաղապահներն այսօր այնտեղ, մենք ոչ թե միջանցքի հարցն ենք այսօր քննարկելու, այլ քննարկելու ենք առհասարակ հարցեր, որոնք ասենք կվերաբերեին Ստեփանակերտում ադրբեջանցիների պահվածքին կամ չգիտեմ Արցախի այլ տարածքներում ադրբեջանցիների առկայությանն ու վայրագությունների։
Սա իրավիճակը ուրիշ ավելացնելու ոչինչ չկա եւ միանգամայն նորից կրկնեմ համաձայնեմ ձեզ հետ Հայաստանն այս իրավիճակում իսկապես ոչինչ չունի անելու ձեզ հետ եւ Նիկոլ Փաշինյանի հետ համաձայնում ես արդյո՞ք ոչինչ անել իսկապես չի կարող այս պահին Հիմա դան Արցախ պարոն Անդրեասյան Արցախի հետ կապված ուզում անդրադառնալ դու Ռուբեն Վարդանյանի վերջին հայտարարություններին, խնդրեմ, կոնկրետ որ հայտարարություններին, մեկ ասում է, որ Արցախում ռուս խաղապահները այսպես վաճառել են թանկով, հետո խոսում է ինչ-որ զույգի մասին ունևոր, որ դուրս է եկել գնացել հանգստի, ամեն ինչի մասին հստակության կարծես խոսում է Ռուբեն Վարդանյանը, բայց խուսափում է անվանական խոսել, թե ինչու է այսօր ինքը և 120 000 վերնագիստներ շրջապակման մեջ. Այստեղ Ռուբեն Վարդանյանի ֆենոմենն է պետք հասկանալ, ով է, ինչպես հայտնվեց, ինչու հայտնվեց Արցախում, ինչ է ուզում առհասարակ անել, որ նրան թույլ չեն տալիս հենց իրենք արցախցիները. Ես չեմ կարծում, որ այսօր մի մարդ Արցախում որևէ լավ բան ուզենա անել թե ժողովրդի համար կամ Արցախի համար եւ չհաջողի եւ պաշտպանության չարժանանա ժողովրդի կողմից։ Այսուհանդերձ պետք է նաեւ ընդունել, որ Ռուբեն Վարդանյանի հայտնվելով Արցախում, սկսվել է Վստահաբար ես կարող եմ ասել մի գործընթաց, որ կարելի է կոչել ընդհուպ իշխանապողության գործընթաց։ Արցախում այլ կերպ իշխանապողություն չէր կարող լինել։ Նոր ընտրություններ Արցախում ոչ ոք թույլ չի տա։ Եվ այս իմաստով սահուն, չգիտես այսպես ինչ-որ կերպ մտածված, ինչ-որ կերպ նաև խոր ամանկությամբ իրականացրող մի գործընթաց, որ ի վերջո հանգեցնելու է Արցախում իշխանապողության։ Նիկոլական հստակ ընդգծված իշխանությունը Արցախում պետք է իր տեղը զիջի նոր իշխանության, թե հիմա դա ինչքանով կլինի բուն Արցախյան իշխանություն, ինչքանով կլինի Արցախի ժողովրդի իշխանությունը, ինչքանով կլինի հայ-մեդ իշխանություն, դա արդեն կախված է իրավիճակից եւ դեպքերի հետագա զարգացումից։ Ոչ ոքի համար գաղտնիք չէ, որ Ռուբեն Վարդանյանը Մոսկվայից ի վերջո ժամանեց Արցախ, հրաժարվելով Ռուսաստանի քաղաքացիությունից, հիմա դա կարող նաեւ առերես է արվել ուղղակի ցուցադրական ձևով։ Այնուամենայնիվ տեղի ունեցել մի բան, մարդը այսօր Արցախում պետնախարար է, նախագահի, Արցախի նախագահի արդեն իսկ չգոյության պայմաններում Թիմեկ Պաշտոնյան, տեսնենք, թե ինչ ընթացքներ կունենա, իսկ հայտարարությունները նրա ես կապում եմ այն բանի հետ, որ նա ընդգծված քաղաքական գործիչ չէ։ Ռուբեն Վարդանյանը բիզնեսմենը, Ռուբեն Վարդանյանը փողատերը, Ռուբեն Վարդանյանը չգիտեմ, ամեն ինչ է բացի քաղաքական Ռուբեն Վարդանյանի նման ֆիգուրները երանություն կլինեին Արցախում կամ Հայաստանում, եթե մենք ունենայինք չունենայինք անվտանգային, այսինքն չունենայինք լինել, թե չլինելու խնդիր։ Ահ, դե տեսեք, ես դա եմ ասում հիմա, այս մարդը շատ հնարավոր է հրաշալի, ուրեմն այսպես ծրագրեր ունի, շատ հայասեր է, շատ չգիտեմ, ուզում է փրկիչ դառնալ, այնուամենայնիվ ինքը քաղաքական գործիչ չէ, մեկ, ինքը դիվանագետ չէ, երկու, ինքը հարաբերությունների մեջ չի կարող այնպես խուսանավել, որի վերջո կարողանա բերել բոլորի համար ցանկալի և իհարկե հետապնդելի վերջաբանի։ Ես նրա գործողություններին գնահատական տալ չեմ կարող, ես Ռուբեն Վարդանյանին ճանաչել եմ, ինչպես շատերն են դա ասում, որպես ուրեմն գործարար, որպես բանկիր, բանկի ղեկավար եւ այլ եւ այլն,
Բայց որպես քաղաքական գործիչ ես այդպես ինչ գիտեմ, նրա նման ուրեմն դիվանագետի չեմ ճանաչում եւ չգիտեմ թե ինչ կարող է անել։ Ինչո՞ւ սապում խոսել անվանական, որը խոս չունի ասելու ստացիան այստանի իշխանությունների։ Դա էլ խոսում է այն մասին, որ ինքը դիվանագետ չէ, որ ինքը քաղաքական գործիչ չէ։ Հակառակ պարագայում նա Նիկոլ Փաշինյանից ասենք ոչ պակաս կարող էր խուսանալ, կարող էր 100 ձևերով իր ասացները ուղղակի հիմնավորել, կարող էր մանիպուլյացիաների դիմել եւ այլն։ Բայց այն ինչ ասում է, հավանաբար այն է, ինչ ինքը տեսել է ուղղակի իր աչքով կամ իր պատմել է։ Արցախում այս վիճակը դեռ որոշակի ժամանակ շարունակվի, կարծում եմ, անորոշ վիճակը, այն մի քանի ուրեմն բանից է կախված եւ որոշից մեկն էլ անշուշտ Արցախում հենց ներսում տեղի ունենալիք փոփոխությունն է։ Եթե դա կարողանան բարեհաջող իրականացնել եւ Արցախում իրոք ձևավորվի ղեկավարություն կամ ղեկավարների մի խորհուրդ, որը կկարողանա ի վերջոյս ճգնաժամային իրավիճակի համար ճիշտ որոշումներ կայացնել, կարծում եմ Արցախի շրջափակման ուրեմն վերացումից հետո իսկ դա մի օր կլինի, այնտեղ վիճակը կսկսի կարգավորվել։ Վիտալի Բալասանյանի պաշտոնակության ուզանում անդրադառնանք, պարոն Անդրեասյան, հիշում եք առաջինը Վիտալի Բալասանյանը, որ խոսեց վերելակային դիվանագիտության մասին, զգուշացրեց ինչ է սպառնում Արցախին ու Հայաստանին, մասնակցեց նախագահական ընտրություններին Արցախի, արցախցիներն ընտրեցին հակ տանիքները անվտանգության դիմաց, հիմա այդ տանիքները ուղղակի ջարդված են, գծված են շատ արցախցիների գլխին, մի մասի տներն ուղղակի չկան, շնամուձեռքում են, խնդրեմ։ Վիտալի Բալասանյանի մասին, Բալասանյանը այն պաշտոնյաներից էր Արցախում, այն գեներալներից էր, որ բացերի բայց արտահայտեց Նիկոլ Փաշինյանի և նրան աջակցող Արցախի իշխանությունների դեմ, բայց եւ չմոռանանք, որ տեղի ունեցավ 44 օրյա պատերազմ, Վիտալի Բալասանյանն էլ այն գեներալներից էր, որ այդ պատերազմի միջով անցավ և անմիջապես լռեց պատերազմից հետո, պաշտոն ստանալուց հետո։ Նրա լռությունը աշխատեց նրա դեմ։ Դա ունելի է, բայց եթե մենք ասեմ նույն պարոն Բալասանյանը, դերևս գոնե միակ ազնվությունն է, որ ռուս խաղապահների հետ զրույցում, եթե չգիտեմ, հիշում եք ինչ վիճակ, որը մեկին ընդդեմ Արցախում չեմ ուզում խոսել, բանակը չեմ դնում, և այսօր նորից Արցախում որը մեկին չեմ խոսում։ Այո, ես նույնս եմ կրկնում, չլիներ Ռուբեն Վարդանյանի, չլիներ Վիտալի Բալասանյանի այդ լռությունը, որը հատուկ է մեր բոլոր գեներալներին ասելը, և նա իսկապես այսպես բացահայտ կերպով խոսեր 44 օրյա պատերազմում տեղի ունեցած իրադարձությունների և այդ պատերազմում Հայաստանի իշխանությունների խաղացածների մասին, այդ թվում նաև Արցախի իշխանությունների վրա ճնշումներ գործադրելու, Վիտալի Բալասանյանն այսօր ստիպված չէր լինի ոչ պաշտոնանք լինելու, ոչ էլ ասենք մեկ ուրիշից ավելի ցածր պաշտոն Արցախում զբաղեցնելու, այդ ամեն ինչից բացակայած չէ։ Դե հիմա արդեն ոչ մեկը չի կարող խոսել, մի անգամ երբ որ լռում են գեներալները, հետո չէ, նկատում եմ ինչ փոխարինով է բանը, չգիտեմ, կարծիք որ բանը, Ռուբեն Վարդանյանը բանակցել ռուսների հետ, բանակցելու խնդիր էլ չկա այստեղ, եթե Հայաստանը առհասարակ ներգրաված չէ, բանակցում են ռուսներն ու ադրբեջանցիները, այսօր Արցախի հարցերով միայն Ռուսաստանն է իրավասու խոսել, այն իմաստով, որ Հայաստանը և նաև ինչու ոչ, հենց Արցախը ձեռը քաշել իր իրավունքները պաշտպանելուց։ Եվ ուզում եմ անդրադառնալ 100-րդ ռազմաբազայի դեմ բողոքի ակցիային, սա ընդհանրապես հայտնի իրողություն է, չէ՞, անձերի իշխանության հայտարարությունների պատասխանը կրում են ժողովուրդները և պետությունները։ Եկեք այդ 102-րդ ռազմաբազայի մեջ տեղի ունեցած ռազմաբազայի դեմ այդ ցույցեր, թե միտինգեր ինչ էր, մի պարզ բառով ես բնութագրեմ, դա սովորական համատեղ կապիկություն էր Հայաստանի իշխանությունների և ազգային ժողովրդավարական բևեռ կոչվող այդ
հրոսակախմբի կողմից կազմակերպված։ Դու անում ես միտինգ, դու գնում ես ռազմաբազայի դեմ բողոքում ես, ես ոստիկանությամբ գալիս եմ, ձեր ցույցը ցրում եմ։ Ստեղության այստեղ Փաշինյանը փորձում է երկու նապաստակ խփել մեկ գնդակով, այնտեղ փաստորեն իր արեմության տերերի առաջ հանդես գալով որպես մի երկրի ղեկավար, որտեղ կա հստակ հակառուսականություն, և մյուս կողմից էլ ռուսներին ցուցադրելով, որ ինքը կույս է, ահա նրանց հաճույք պատճառելուց հետո ռուսներին ներկայացել է որպես կույս, որ տեսեք, ես դա կանխեցի և այլն։ Ըստ էության, այդպիսի ուրեմն միջոցառումները չեն առանձնապես չեն խոսում Հայաստանում տիրող ուրեմն ժողովրդավարության մասին, ինչ փորձում են ներկայացնել, դրանք քաղաքական, այսպես ասես, պարզունակ միջոցառումներ են, որոնք ի վերջո որևէ արդյունք չեն տալու։ Ես վստահ եմ, որ ռուսական ռազմաբազարում առնվազն ոչ ոք չի անհանգ ստացել այդ ցույցից, Կրեմլում առհասարակ չեն անդրադառնա այդ ցույցին կամ այդ միջոցառմանը, լավ հասկանալով, թե դա ինչ է նշանակում առհասարակ Հայաստանի նման մի երկու, որ հայտնվել է այս իրավիճակում։ Գնալով նորից այսօրվա իրասուլիսի, Փաշինյանը հերթեց անվտանգության խորհրդի քարտուղարին, Հայաստանին որևէ պաշտոնական առաջարկ չի արվել միութենական պետության կազմում հայտնվելու, նորմալ երկրներում սրան ի՞նչն է հաջորդում։ Դրան ի՞նչն է հաջորդում, կամ պիտի այդ պաշտոնյային հեռացնի աշխատանքից, նոր նշանակում կատարի, կամ էլ ինքը պիտի հեռանա։ Եթե խոսքը վերաբերում է երկու բարձրաստիճան պաշտոնյաների, որոնք հակասում են իրար, ստեղության կարող են նաև երկուսն էլ իրար հետ հեռանալ, համարելով, որ իրենք ծախողել են բոլոր հարցերը։ Անվտանգության խորհրդի քարտուղարի և իր հայտարարությունների միջև այդպիսի տարբերությունը, դա առնվազն խոսում է այն մասին, որ Հայաստանում աջ ձեռքը չգիտի, թե ինչով է զբաղված ձախը։ Փաշինյանն առհասարակ, ես մի փոքր հիշողությունները թարմացնեմ մեր հեռուստադիտողի, Փաշինյանը դեռ նոր էր վարչապետ, երբ առաջին այցը կատարեց Իրանի Իսլամական Հանրապետություն, և այնտեղ արդեն իսկ հայտարարեց, որ Հայաստանում շատ պաշտոնյաներ կան, որոնք չգիտես, թե որ պետությանն են ավելի շատ ծառայում։ Եվ հիմա արդեն հենց 4.5 տարի անց մենք դա տեսնում ենք արդեն մեր աչքերով, ու չենք կարող ըստ էության պարզ ասել, թե կոնկրետ որ պետությանն է ծառայում անվտանգության խորհրդի քարտուղարը և որ պետությանն է ծառայում Հայաստանի վարչապետը, ընդ որում երկու բարձրագույն պաշտոնյաներ։ Պետք է հետևեն իհարկե սրանց գործողություններ, որոնք չկա, որոնք մենք չենք տեսնում առայժմ։ Մենք տեսանք ընդամենը մի նոր աղմուկահարույց, ուրեմն նշանակում, երբ ոստիկանապետին ըստ էության, մենք ժամանակին ոստիկաններին միլիցա ենք ասում, ըստ էության միլիցուն բերեցին, նշանակեցին ներքին գործերի նախարար։ Այդ պաշտոնում պետք է միանշանակ լիներ քաղաքացիական անձ, եթե փորձում էին այնուամենայնիվ այդպիսի նախարարություն ունենալ, պետք է լիներ քաղաքացիական անձ, և որը պետք է մասնակցելով կառավարության նիստերին որոշակի նաև իր քայլերը առաջարկեր կառավարությանը և իր ծրագրերը, բայց մենք չենք կարող հիմա ասել, թե ոստիկանը կամ այդ միլիցեն վաղը կարողանալու է ինչ-որ կերպը սեփագրումներ կատարել կառավարության աշխատանքներում։ Եվ նորից գալով Արցախին, ելքը պարոն Անդրեասյան, ինչպես եք պատկերացնում։ Ելքը ես պատկերացնում եմ այսպես, որ այս բլոկադանը շրջափակումը վերջ կունենա ի վերջո ռուս-ադրբեջանական ուրեմն բանակցությունների արդյունքում։ Ինչու բանակցությունների, որովհետև տեսեք, Ադրբեջանը հանդես չի եկել պետական միավորներին այդ ճանապարհը փակել տալով, այնտեղ կանգնել են թեև զինվորականներ, բայց այնտեղ կանգնել են բնապահպանները, որոնց քայլերի համար ուղղակի Ադրբեջանը կարող է հայտարարել, որ ինքը պատասխանատվություն չի կրում։ Եվ այս վիճակում բավականին դժվար է լինելու հասնել, բանակցել Ադրբեջանի իշխանությունների հետ ռուսների
համար, որովհետև ռուսները կարող են շատ երկար ժամանակ ծախսել այդպիսի բանակցություններ ուրեմն սկսելու համար, բայց եւ չի բացառվում, որ իրավիճակը, այդ թվում նաեւ Ուկրաինայում, որը չեմ կարծում, որ շատ ավելի երկար կձգվի, քան մինչև մեկ ամիս, որտեղ շատ կողմերից են արդեն խոսում պատերազմ դադարեցնելու մասին, եւ Ուկրաինայում ինչ որ հանգուցալուծումից հետո անմիջապես ուրեմն կհանգուցալուծվի նաեւ այս հարցը, այն իմաստով, որ ռուսները շատ ավելի ուրեմն այսպես ուժեղացած ես կասի, շատ ավելի ուրեմն իրենց դիրքերը ամրապնդած կարողանային խոսել Ադրբեջանի իշխանությունների հետ. Իսկ առայժմ Ադրբեջանի իշխանությունները օգտվում են այն հանգամանքից, որ իրենք ուղղակի փրկողակ են նետել ռուսներին, թույլատրելով նրանց գազը իրենց խողովակաշարերով հանել միջազգային շուկա, ու այս ընթացքը կարող է նաև դադարեցվել Ադրբեջանի այս քաղաքականությունը, հենց որ պարզվի, որ Ռուսաստանը կարող է նաև իր գազը արտահանել այլ խողովակներով, քան ադրբեջանականն է։ Չգիտեմ, նաև այսպիսի հարցերից է կախված Արցախի շրջափակման ավարտը առաջ կամ հետ գցելու տարբերակը։ Այսինքն Հայաստանի իշխանությունները միանշանակ որևէ ազդեցություն չունեն։ Սեպտեմբերի 9-ին կապիտուլացիա փաստաթուղթը ստորագրելուց հետո, նոյեմբերի 9-ին շատ ներողություն 20 թվականի այդ կապիտուլացիա փաստաթուղթը ստորագրելուց հետո Հայաստանը որևէ անելիք պատասխանատվության որևէ այլ լրացիչ բեռ իր վրա չի վերցրել, բացառությամբ այն, որ չպետք է կրակի, և բացառությամբ այն, որ չպետք է փորձի փաստորեն հանդես գալ Արցախի երաշխավորի դիրքերից. Հայաստանը Արցախի երաշխավորը, ավտավության երաշխավորը չէ, այլևս թող իլյուզիաներ ոչ մեկը թող չունենա, Հայաստանը ընդամենը այսպես լուրջ դիտորդ է, և կարծեմ հենց Փաշինյանն էլ մի առիթով այս վերջերս արտահայտվեց, որ թե մենք չենք կարող լուրջ դիտորդի կարգավիճակով հետևել Լաչինի հարցին, լավ էլ կարող ես, լավ էլ պարտադրված ես, ստիպված ես հետևել, դու այլևս Արցախում անելիք չունես, դու անելիք չունես նաև Հայաստանում, որովհետև ինքդ ես ստեղծել այդ վիճակը և պատասխանատու ես դրա համար, և ընդամենը քո հրաժարականով դու կարող ես շատ մեծ փոփոխություն իրականացնել այս իրավիճակում, իրադարձությունների այս իրավիճակում, և հնարավոր են արդեն բոլորովին այլ զարգացումներ առանց այս իշխանության և առանց Նիկոլ Փաշինյանի։ Շնորհակալություն։